դասարանը իսկի կարծում եմ ուսանողները իրենք երբեքված են։ Իրենք պետք է գնան քննություն հանձնեն այն համակարգով, որով նրանք սովորում են եւ դիպլոմ ստանան։ Եվ իրենք ինֆորմացիան ես նա ոչ միայն այստեղ, այլ ընդհանրապես ինֆորմացիա, որ ինքը որը սովորում, այն որ բոլոր պետք է դիպլոմ ստանա եւ դրանով գնա աշխատի, դե այն որը որ իրան բան է։ Նայեք, ես վստահ եմ, որ դուք գիտական կոմունիզմ կամ ՍՄԿ պատմություն քննությունից առարկա հանձնել եք, չէ՞։ Ես եմ հանձնել։ Լավ է, բայց դա չի նշանակում, եթե ես գիտական կոմունիզմից քննություն եի տալիս, այն ինչ պատասխան տալիս է, ես խորապես համոզված եի դրա մեջ։ Առարկա է, սովորում է, գնում է քննություն եի տալիս, այսինքն։ Հիմա հաճախ այդ որ միջազգային հարաբերություններով որ սովորում են պատասխանում են, դա գիտական կոմունիզմի նման մի բան է այսօր դառը։ Այսինքն ոչ թե իրանք իրաց համոզմունքն են հաճախ ներկայացնում, այլ վերադարձնում են դասախոսին այն մտքերը, ինչ որ դասախոսին իրանց է տվել կամ գրել է դասագրքի մեջ եւ պարտադրել է, որ այդ դասագիրքն առնեն, որտեղ եթե ինքը չպարտադրի ուսանողներ, ոչ ոք չի առնի դիրադրիքը։ Չէ, հիմա շատ մոդա է, դասախոսը դիրքագրում, ուսանողները դասը գնացեն բարեկ։ Դա կապ չունի հիտերացումը։ Հիմա ասեմ, չէ, ես դասագիր չեմ գրում, ես հոդվածներով եմ հիմնականում հանդես գալիս, մեկ է հայրենատիրությունը, բայց ես մի հետ ակին մի բան ասեմ ձեզ, ու ես երբևէ լոբինգ չեմ անում, բայց ես հայ ասպետը, որ կյանքումս առանձնապես չեն նայել այդ բանը, իմ հետ եկան բանացելու, հիմա հունվարից պիտի ուսանողների համար սկսեն այդ մրցույթ կամ այդ հա, որոնցից մեկը, այն հանձնարարների գրքերից մեկը, որը պիտի ուսանողները կարդան եւ պատասխանեն, այս հայրենատիրությունն է։ Հասկանում եք, սա նշանակում է, սա նշանակում է, որ ասենքն ոչ թե քնության համար, բայց որոշակի, այսպես ասած, լեգիտիմ շրջաններ, այսինքն քննարկելու համար դա դառնում է հիմ։ Եվ առաջվան նման այդպես մերժողական դիրքորոշում չկա։ Պետական համալսարան, հա, որպես ես ամսի 11-ին պետական համալսարանում 2:30-ից պիտի դասախոսության հանդես գամ, առաջին համաշխարհային պատերազմը եւ նոր աշխարհակարգի ստեղծումը թեմայի շուրջ։ Դա այն համալսարանն է, որ 2011 թվականին, այսինքն մերժեց, ինչ մինչեւ որ Սերժ Սարգսյանն ասեց ճիշտ է, իսկ ուն թողեցին, բայց մինչեւ Սերժ Սարգսյանը չասեց, ուրեմն 3 անգամ նույն օրվա մեջ լսարան փոխեցին։ Հայտարարությունն արվեց X լսարան, Չարենցին լսարան։ Հետո մի երկու ժամ առաջ ինչ որ ասեց, ուրիշ լսարան, վերջը ուրիշ լսարան, որ այս խեղճ ուսանողները այդպես չփողնորոշվեցին, այսինքն որ լսարանը գնան այդ բան։ Դա եղել է, հիմա արդեն վերացել է, որտեղ չգիտեմ, այլևս այդքան մեծ վտանգ չեն տեսնում, միգուցե պահանջատիրության մեջ, գուցե 100 ամյակի ընթառաջ են գնում, պետք է խոսել, բայց ինչ-որ մի բան փոխվել է, ոչ բավարարչապով, բայց փոխվել է։